Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական անձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանի խոսքով Հայաստանի շահերին դեմ է Ադրբեջանի անդամակցությունը Եվրասիական միությանը, քանի որ այն կարող է առաջացնել արտաքին քաղաքական խնդիրներ։ Նման համոզմունք Զաքարյանը հայտնեց Ազատության հետ զրույցում։ Հայտնի է, Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության գործընթացի ֆոնին ռուսաստանցի բարձրաստիճան պաշտոնյաները, օրինակ տնտեսական զարգացման նախարար Ալեքսեյ Ուլյուկայևը, ռուսաստանի նախագահի խորհրդական Սերգեյ Գլազևը, հատկապես վերջին շաբաթներին բազմաթիվ հայտարարություններ արեցին Մոսկվայի նախաձեռնած միությանը Ադրբեջանի անդամակցության նպատակահարմարության մասին։ Ադրբեջանը ռուսաստանի կարևորագույն գործընկերն է, որից մեծապես կախված է Կովկասի տնտեսական իրավիճակը եւ ռազմաքաղաքական կայունությունը։ Ուստի մեզ համար մեծ կարևորություն ունի Ադրբեջանական Հանրապետության հետ լիարժեք ինտեգրացիան։ Հաշվի առնելով Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների բարդ բնույթը կապված Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ, մեզ համար շատ կարևոր է, որ եվրասիական այս ինտեգրացիային լիարժեք մասնակցի նաև Ադրբեջանը։ Վեստնիկ Կովկազը պարբերականի այս հունիսի 10-ի համարում, ասում է Պուտինի խորհրդական Սերգեյ Գլազևը. Իմ այսպես անձնական վերլուծությունների արդյունքում ես այսպես նպատակահարմար չեմ գտնում Ադրբեջանի պարագայում անդամակցությունը։ Ինչու՞։ Այդ տնտեսական միությունը իսկ Ադրբեջան այսօր հայտարել է որպես ինքնաբավ տնտեսական տնտեսվարող երկիր, բացի այդ Ադրբեջանի պարագայում այսպես բարդությունները շատ ավելի մեծ կլինեն արտաքին քաղաքականության վարման առումով։ Հայաստանի իշխանությունների մոտ մտահոգություններ միշտ էլ եղել են Ռուսաստանի կողմից Ադրբեջանին սպառազինության վաճառքի կապակցությամբ, եւ դրա մասին ասվել է եւ հրապարակային, եւ ոչ հրապարակային։ Անդրադառնալով Հայաստանի դաշնակից համարվող Մոսկվայի կողմից Ադրբեջանին մեծածավալ սպառազինության վաճառքին, ասաց Արտակ Զաքարյանը։ Ինչպես հայտնի է, մոտ երկու շաբաթ առաջ արգենտինական Clarín TRT-ի հետ զրույցում նախագահ Սերժ Սարգսյանը իր հրապարակային մտահոգությունը հայտնեց Ռուսաստանի կողմից Ադրբեջանին հարցակողական բնույթի զինտեխնիկայի վաճառքի կապակցությամբ։ «Մեզ համար դա շատ ցավոտ թեմա է եւ մեր ժողովուրդը շատ է մտահոգվում, որ մեր ռազմավարական գործընկերը զենք է վաճառում Ադրբեջանին», մասնավորապես ասել էր Հայաստանի նախագահը։ Տարածաշրջանը անընդհատ սպառազին է, դա նշանակում է, որ որոշակիորեն նաեւ բարդացնել լուծումներ։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության համար ևս մեկ խնդիր է առաջանում, այսպես ապահովել հավասարակշռության մեխանիզմը անում տարածաշրջանային խաղաղության, անում տարածաշրջանային կայունության։ Սպառազինության խնդիրը ապագայում նաև սպառնալիք է ողջ տարածաշրջանի համար, եզրափակեց Զաքարյանը։ Եվրամիությունը քննարկում է Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ սահմանելու հարցը, Միացյալ Նահանգները սպառնում է միջազգային մեկուսացմամբ, Կրեմլնի պատասխան հայտարարում է մարտունակությունը բարձրացնելու մասին։ Ուկրաինայի արևելքում տեղի ունեցած ավիաղետից հետո այսօր Արևմուտքի և Ռուսաստանի միջև տարաձայնությունները սրվում են ժամ առ ժամ։ ՆԱՏՕ-ն ցուցադրաբար ամրապնդում է դիրքերը արևելյան Եվրոպայում, ընդհուպ մոտենալով Ռուսաստանի սահմաններին։ Դաշնության ներսում ևս քաղաքական իրավիճակը սրելու փորձեր են արվում և մենք պետք է դիմակայենք այս մարտահրավերներին, այդ արեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հրավիրած անվտանգության խորհրդի նիստում։ Ռուսաստանի պատասխանը կլինի համաչափ և տեղին, զգուշացրեց Կրեմլի առաջնորդը։ Այսօր աշխարհում առավել հաճախ է հնչում պատժամիջոցների և վերջնագրերի լեզուն։ Ոչ ձեռնտու վարչակազմերը, երկրները, որոնք փորձում են անկախ քաղաքականություն վարել կամ ուղղակի խանգարում են ինչ-որ մեկի շահերին, ապակայունացվում են։ Այդ բաղադրատոմսերը, սակայն, աշխատում են թույլ պետություններում, Ռուսաստանում դրանք չեն գործի։ Մոսկվան պատրաստ է ամենքեր պաջակցել Ուկրաինայի արևելքում տեղի ունեցած ավիաղետի հետաքննությանը, պնդեց Պուտինը միաժամանակ ընդգծելով, որ համաձայն չէ Արևմուտքից հնչող կոչերին, թե Կրեմլը պարտավոր է նաև այս հարցում ճնշում գործադրել անջատողականների վրա։ Ռուսաստանը կանի իրենից կախված ամեն բան համապարփակ խորը և թափանցիկ հետաքննության համար, սակայն դա բավարար չէ, հայտարարեց Պուտինը, ակնարկելով, որ Արևմուտքն իր հերթին պետք է պահանջի Կիևից գոնե ժամանակավոր հրաձակ։
գրադադար հաստատել քննությանը նպաստելու համար։ Բանը հասել է նրան, որ այն օրը, երբ զինյալները միջազգային փորձագետներին են հանձնել ինքնաթիռի սև արկղերը, ուկրաինական զինուժը հրասայրելով հարձակում է սկսել Դոնեցկի ուղությամբ, հայտարարել է Պուտինը և ակնհայտորեն դիմելով արևմտյան առաջնորդներին ընդգծել. Գրոհինները հո իրենք իրենց վրա չեն կրակում, պետք է չէ վերջո կոչ անել Կիևի իշխանություններին հարգել պարկեշտության տարրական կանոնները։ Աղետի վայրում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ միջդեռ տրամագծորեն հակառակ պատկերն է արևմուտքում։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ժամեր առաջ Վաշինգտոնում հայտարարեց, թե իրականում Ռուսաստանն ու ռուսների աջակցությունը վայելող անջատողականներն են խոչընդոտում անկախ հետաքննությանը։ Ռուսաստանը մեծ ազդեցություն ունի անջատողականների վրա, որևէ մեկը չի ժխտում դա։ Ռուսաստանն է նրանց զինել, առաջ մղել ու վարժեցրել։ Անջատողականների առանցքային առաջնորդները ռուսաստանի քաղաքացիներն են, այնպես որ Ռուսաստանը և նախագահ Պուտինն են մասնավորապես պատասխանատու ստիպել նրանց համագործակցել հետաքննության հետ։ Դա նվազագույնն է, որ նրանք կարող են անել։ Վաշինգտոնը կողմ է խնդրի դիվանագիտական կարգավորմանը, բայց պատժամիջոցների հետագա խստացումներ էլ կարող են լինել, եթե Ռուսաստանը անտեսի միջազգային համայնքի հորդորները, ընդգծեց Միացյալ Նահանգների նախագահը։ Եվրամիությունը ևս չի բացառում, որ պատժամիջոցները կարող են խստացվել։ Միության արտգործնախարարներն այս պահին հենց այդ հարցով քննարկումներ են անցկացնում։ Ռուսաստանի դեմ Եվրամիության նոր սահմանափակումները հնարավոր է տարածվեն պաշտպանության, ֆինանսների և էներգետիկ ոլորտների վրա։ Այդ մասին ԴՊԱ գործակալությանը հաղորդել է Նիդերլանդների արտգործնախարարը։ Պետք է ոտքի կանգնել ու կոնկրետ պահանջներ դնել քաղաքային իշխանությունների առջև կապված հասարակական տրանսպորտի սակագնի թանկացման հետ։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը նման հայտարարություն արեց Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության անդամ Դավիթ Սանասարյանը։ Խմբակցության անդամը դեմ է տրանսպորտի մի քանի սակագին սահմանելու քաղաքապետարանի մտադրությանը։ Ոչ թե պետք է մենք արձագանքող լինենք, այլ մենք պետք է ոտքի կանգնենք։ Նախատեսվում է ակցիաներ, ես հիմա չեմ կարող ավելի պարզ ու բաց ասեմ ինչի մասին է խոսքը, քանի որ ընթացքի մեջ է, առաջիկայում քաղաքացիական նախաձեռնությունները դրա մասին խոսեն, բայց ամենաառաջնային խնդիրը դա պարտադրելով փոփոխության բերելն է։ Բավարար չի, որ ասել չեք թանգացնելու վերջ։ Չենք թանգացնելը դա չի նշանակում, որ մենք ունենք նորմալ տրանսպորտ, հա՞։ Որակի վերաբերյալ պարտադրանք է պետք։ Հիշեցնենք, մայրաքաղաքի իշխանությունները քննարկում են տրանսպորտի մի քանի սակագին սահմանելու հարցը։ Նախատեսում են 100, 150 և 200 դրամ սակագնով աշխատող երթուղայիններ, իսկ բաժանումները ըստ Երևանի փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի կկատարվեն ըստ ծառայությունների որակի։ Բարև Երևանի անդամ Դավիթ Սանասարյանի խոսքով այդ հայտարարությունը միտված է հանրության շրջանում տրամադրությունները ստուգելուն։ Քաղաքապետան այդ ինֆորմացիան զոնդաժի նպատակով գցել է դաշտ, որ ինչ-որ շերտավորումներ անեն, դրանով ես կարծում եմ նաև վիրավորում են քաղաքացիներին, հա, այդ շերտավորումներով։ Հիշեցնենք, մեկ տարի առաջ այս օրերին քաղաքացիական ակտիվիստները պայքարում էին հանրային տրանսպորտի սակագինը 150 դրամ դարձնելու դեմ։ Արդյունքում քաղաքապետ Տարոն Մարկարյանը կասեցրեց հասարակական տրանսպորտի ուղևարձի բարձրացման մասին որոշումը։ Սակագնի հերթական բարձրացման փորձը ևս կուղեկցվի պայքարով, այս անգամ ավելի կոշտ ու արդյունավետ մեթոդներով, կարծիք հայտնեց ակտիվիստ Վահագն Մինասյանը։ Նրա համար ևս անընդունելի է տարբերակված սակագնի կիրառումը։ Ցավալին այն հանգամանքն է, որ նման քայլով, այսինքն տարբերակված սակագնով, քաղաքապետարանը ըստ էության առավել ակնառու է դարձնում առանց այն էլ ակնհայտ սոցիալական անարդարության դրսևորումը կամ առկայությունը, հա։ Ասենք ինչու պետք է ենթադրենք, ես երթևեկեմ 100 դրամանոց ինչ-որ անորակ, հա, տրանսպորտով, ինչ-որ մեկը երթևեկի 200 դրամանոց հարմարավետ ավտոբուսով։ Ուղևորները, որոնց հետ զրուցեցինք, դեմ են տարբերակված սակագներ սահմանելու քաղաքապետարանի մտադրությանը։ Թող 100 դրամ լինի, եւ ոչ չեն աշխատում այս մեքենաները։ Այդպես թող լինի, ինչ կարիք կա տարբեր գներ նշանակել եւ առանց այն առանջատված է ժողովուրդը, հիմա մի մասը սարսափելի հարուս, մյուս մասը ակտ։ Ինչ կարիք կա արհեստական ձևով նորից տարանջատել մարդկանց։ Ոնց է լինելու սպասարկումը։ Եթե պետք է տարբեր լինի գները, տարբեր սպասարկում։ Չեմ կարող ամենից հասկանալ ուղղակի։ Կամ պետք է չոք տվենք, կամ էլ չվճարենք։ Սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը շարունակում է պնդել, որ Երևանում անհրաժեշտ է զարգացնել էլեկտրատրանսպորտը, մասնավորապես տրոլեյբուսային երթուղիներն ավելացնելու հաշվին։ Երևանի տրանսպորտը գահավիժում է։ Էլեկտրատրանսպորտի մահն ենք մենք տեսնում։ Եվ սարվում է մտածված, նպատակադրված, ոչ թե տնտեսական հարաբերությունների մրցակցության պատճառով, այլ կամային որոշումով է դա արվում։
տրոլեյբուսներից ոչ բոլորն են օգտվում, մսած զրույցում մտահոգություն հայտնեց վարորդներից մեկը։ Տրոլեյբուսից օգտվում է թոշակառուն, ինվալիդները, վայրնի, միլիցիան, ԿԳԲ-ն, ոնց ասած պետական աշխատողները, մշտականներով։ Քանի ժամ է աշխատում բանկ տրանսպորտից։ Մոտավորապես ժամի 6-ից մինչև 7:07-ը։ Ավելի վաղ ազատության հետ զրույցում փոխքաղաքապետ Վահե Նիկոյանն ասել էր, որ տրանսպորտային համակարգի հատուկ մոդելը մշակվելու համաձայն, որի ամեն ուղղությամբ առնվազն 2 սակագնով աշխատող երթուղային է լինելու։ Տավուշի մարզի բնակիչները իրենց ծնե բնապահպաններ են համարում։ Նրանք վստահեցնում են, Հայաստանում ամենից լավ պահպանված անտառները իրենց մարզինն են։ Նրանցից մեկը Զիկատար պետական արգելավայրն է, որտեղ շուրջ 150 հեկտար տարածքի վրա ավելի քան 70 ծառատեսակ կա։ Բնապահպանական այս կենտրոնի անտառագետ Սեյրան Ազատյանը նկատում է, տարածքում արգելված է ոչ միայն կենդանիների որսը, այլև բոլոր տեսակի հատումները, ու ծառերի մահը այստեղ միայն բնական ճանապարհով է։ Զիկատարը Տավուշի մարզի բարձրադիր գոտիներից է, տարածքը հիմնականում բազմամարդ չէ։ Հիմնական այցելուները գիտահետազոտողներն են, իսկ սակավաթիվ հովեկներին պարոն Ազատյանը սիրում է շրջայցերի տանել ու պատմել հետաքրքիր դրվագներ։ Օրինակ ծառերի տարիքը որոշելու համար կտրում են այն ու եղածողակներով որոշում, թե որ տարիքում ինչ աճ է ունեցել այն։ Բացառություն է կազմում Սոճին, նրա տարիքը առանց կտրելու էլ է հնարավոր պարզել։ Ճյուղերը նայում եք, այո, ուրեմն ամեն տարի մի անգամ ճյուղ է տալիս։ Կարող ես հաշվել, թե քանի տարեկան է Սոճին։ Այս Սոճին 30 տարեկան է։ Զիկատար արգելավայրի ղեկավար Անդրանիկ Ղուրիջանյանը հպարտությամբ տեղեկացրեց, որ ծառահատումների քանակը նվազել է։ Եթե 90-ական թվականներին այդ ծանր շրջափակման տարիներին շուրջ 1 միլիոն խոնարդ մետր անտառն դուրս էր գալիս անտառից, որը անտարի համար բավականին մեծ ծիվես, ներկայումս մի քանի անգամ պակասել են հատումները։ Նա վստահեցնում է, անտարամերձ գյուղերում ապրողները շատ լավ են հասկանում յուրաքանչյուր ծառի նշանակությունը, եւ անգամ ծանր սոցիալական պայմաններում խնամքով են վերաբերում անտարին, թեև նրանց արտոնել են օգտվել անտարի թափուկից։ Յուրաքանչյուր ծխին մոտ 8 խոնարհ մետր նա կարող են անտարի թափուկ հավաքել, բայց բնականաբար անտարի թափուկն էլ անսպարտ չի։ Գործարար Վահագն Հովնանյանն արդեն 2 տարի է Ամերիկայից տեղափոխվել է Հայաստան։ Սկսեի գոր ցանկիս մաս մնալ Հոսանցնեմ։ 2 տարվա ընթացքում այս մարդը գրեթե չի տեսել կոռումպացված եւ օրենքների առմարանքից խեղճացած Հայաստան, ոչ ոք նրա շինարարական բիզնեսին այստեղ չի կպնում։ Ես 100% օրենքի մեջ կաշխատի, ոչ իմ բարձերս կուտամ, իմ տաքսերս կուտամ։ Եթե մինչև վերջի գաթիլնալ պիտի դաս, վերջի գաթիլնալ մեկերաս։ Ամերիկայում սակայն գործարարը չի փակել իր բիզնեսը, թեպետ 2 տարի այնտեղ չի եղել, այստեղ նրան վշտացնում է արտագաղթի ծավալները, ինչու են արտագաղթում, աշխատանք չունեն։ Անոնք իրենց ջագդի քրդինքով գուզեն իրենց զավակները ուսում դան, շնորքով եւ ջաշ դան։ Գործարարը չգիտի, թե ինչի օլիգարխի ինքը այդպիսի բառ չի լսել, ինքը երբեք իշխանության օվանավորությունը չի վայելել եւ իշխանությունը երբեք ոչինչ չի խնդրել, բայց գոնե տեղյակ է, որ Հայաստանում իշխանության օվանավորությունը վայելող գործարարներ կան։ Հարգանքին է։ Բայց վայն նրանով պարոն Հովնանյանին իր բիզնես գործունեության համար քարշ կտա դատարանի դռները, ինքն ինչ որ պետքն է կհասկացնի։ Հարգանք պիտի հասկացնեմ դվյալ ժողովուրդներում, որ ասանք հոդեր գարնենք կորմեն։ Ամերիկահայ գործարարը խուսափում է մտածել Հայաստանում անընդհատ կեղծվող ընտրությունների, բազմաթիվ այլ անօրինականությունների մասին, նա նույնիսկ չգիտի, թե ով է հաղթել 2013-ի ընտրություններում, գիտի, որ Ռաֆի Հովանեսյանը քվներով մոտ էր առաջին տեղը գրավածին։ Ու չեմ գիտեր ով էր հաղթողը, բայց գիտեմ, որ լավ նշան մներ ապակա ընտրություններում։ Մարտի 1-ի մասին գործարարը լսել է, ժողովուրդը ոտքի ելավ իրեն ցույց տվեց, հիմա չգիտի, կկրակի նույն իշխանությունը ժողովրդի վրա, պիտի որ չկրակի։ Կառավարությունն ալ նույն ցևն է, իշխանությունն է, ուզեն մեջ մնալ, որ իրենք իրենց ուզած են։ Ի դեպ գործարարը չերկեց, որ մեր իշխանություններից որոշ մարտիկ բնակարաններ են գնել իր թաղամասում, վստահ եմ, որ կան, բայց չեմ գիտեր ովքեր են։ Երբեք չեմ հետաբերել, ադիկա։ Իմ քրբանը ստրամ չի դերել, ադիկա։